նստած ոչինչի խնդիր չի կարող լինել։ Իմ ձեռքը բարձրացավ, գործը սկսվում է վերջ։ Այսինքն հարաբերությունները էլի կան մարդկային միանշանակ բոլորի հետ։ Մենք բոլորս իրար սիրում ենք, ես իրենց բոլորին հատ-հատ շատ սիրում եմ, որտեվ ինձ պրոդուկցիա տվող, հա, մեր արվեստը պրոդուկցիան է, իրանք են տանջողը ձեռքի տակ։ Անշուշտ այդպես է։ Եթե երգը գալիս է մեր անսամբլ, անպայման պետք է զգամ, որ այս երգը իմն է, անսամբլի երգեցողության երգն է եւ անսամբլը կկարողանա երգել։ Եթե իմ ոլորտին առնչվում է, այո, կարող է, բայց հետաքրքիր նաեւ ասել այսօրվա մեր երկխոսությունը խմբերքային երգեցողության կամ երգչախմբային արվեստի մասին է եւ այսօրվա մեր զրույցը լինելու է բազմամյա փորձի եւ երիտասարդական երանդի խաչմերուկում ու փորձելու ենք հասկանալ այս ոլորտի իրողությունները, պարոն Մուլքյան, ձեր բազմամյա փորձի տեսանկյունից ու նաեւ նոր ձևավորվող ու արդեն որոշակի ճանապարհ անցնող կոլեկտիվի եւ դրա ղեկավարի տեսանկյունից։ Տեսեք, մեր երկրում այսպիսի մի իրավիճակ է, որ կան բազմամյա ավանդույթներ ունեցող խոշոր պետական երգչախմբեր եւ դրանց կողքին ձևավորվում են նաեւ փոքր կազմեր, փոքր վոկալ խմբեր, բայց սա մի ընդհանուր ոլորտ է, մի ընդհանուր դաշտ է, չէ՞, եւ այդ մեծերի ու փոքրերի համատեղ գոյությունը այս դաշտում ինչպես է կայանում։ Ես միայն ուրախ եմ այն բանի համար, որ մեր մշակույթի մեջ հենց այսօր ես տեսնում եմ այսպիսի աշխուժություն, երիտասարդների մեջ ապշելու աշխուժություն, բայց դրա հետ միասին շատ լավ հասկանում եմ, որ խատարակ բարդությունների դեմ են կանգնած իրենք, որովհետև մենք չունենք այնպիսի պետություն, որը ամեն ինչ կարողանա իր բանի տակ առնել, հա, հովանու, պաշտպանության եւ այլ եւ այլ։ Եվ միայն ապշում եմ ու մեծ հաճույք եմ ստանում, որ կա ամեն դեպքում անընդհատ տեսնում եմ, որ կա շարժ, կան երիտասարդներ, որոնք ձգտում են մեծ հաջողություններ ունենալ, նույնիսկ ոչ պետական դաշտում, այս իրողական դաշտում ստեղծում են հրաշալի խմբեր եւ արվեստը ուղղակի գերաճ է տվել, ես էլ դրա համար երջանիկ եմ համարում ինձ, որովհետեւ մենք չենք կարող մենակ մեր այդ պետական խմբերով ամբողջ այս ոլորտը ապահովել։ Այսօր մենք նստած ենք, լավ ասացիք, երիտասարդի հետ, որը ես արդեն տեսա ու ապշեցի, թե ինչ գործ են իրանք անում։ Դա մի գործ է, որը իմ պատկերացումներից բացարձակ դուրս էր։ Բայց ես մի կտոր լսեցի, թե ինչ են անում, ապշել եմ միջով։ Մոտեցումները նկատի ունեք։ Իրանց արած գործը ընդհանրապես նման չի ոչ բանի։ Իրանք երգում են ի վերջո, բայց իրանք երգում են ոչ միայն մեր համար, իրանք երգում են մարդկանց համար, որոնք որ չեն կարող լսել այդ երգը, բայց իրանք երգում են, այն մարդիկ էլ հետը մասնակցում են, դրանից այն կողմ զարմանալու չի կարող լինել։ Ես մեծ բան ստացա, ի զարմանս ինձ, ես ուզում եմ նույնիսկ հասկանամ, թե լավ, դա ոնց է այդ process-ը տեղ ունենում, այսինքն իրանք այդ ամեն մի բառի արտահայտության համար ինչ աշխատանք են տանում, դա հզոր աշխատանք է, ամենօրյա մանրակրկիտ, եւ դա նպատակ ունի շատ լավ, որտեւ իրանք այն դիմացի լսող մարդը այն առողջը չի, որ գալիս է համերգ բայելելու ուղղակի, ինքը պետք է անպայման այդ ինֆորմացիան ստանա, իրանք տանջվում են այդ ինֆորմացիան ճիշտ տալու համար։ Դա մեծ աշխատանք է արվեստի մեջ եւ բրավո երիտասարդներին, այդ առաջնահերթ։ Ինձ թվում է, որ բացի այդ մենք ունենք մի հատ ուրիշ խնդիր էլ, մի քիչ, քանի որ մեր ազգովի փոքր ենք ու մեր մշակույթն էլ չի կարող ունենալ անցայր, ոնց որ մեր հարևան պետությունն է, որ ծայրը չի երևում, մենք փոխարինելության խնդիրների լուծելու հարցերը դեռ չունենք արված։ Միգուցե ես էլ եմ մտածում, որ լավ, պետք է գա, չէ՞, վաղը մեկը, որ պետք է գա, որտեղ որ ես եմ հիմա կանգնած, ինքը պետք է կանգնի, որպեսզի շարունակի գոնե այդ ավանդույթը ակադեմիական երաժշտության։ Մի քիչ այդ կապն է վատ մեր մեջ։ Մենք, ես գիտեմ, որ ընդհանուր կա, բայց ես չգիտեմ այդ մարդիկ ոնց են գործում, ոնց են գալիս դաշտ, եւ շատ անգամ չեմ կարողանում նաեւ այդպիսի եզր գտնեմ, որ այդ մարդը նույնպես ունի աշխատանք նաեւ իմ հետ համատեղ, ասենք թե։
բայց պետությունը պետք է ապահովի այդպիսի մարդկու կեցությունը նույնպես, կոնե մեկ անհատի։ Մայստրո, հրաշալի բան եք ասում սերնդափոխության մասին և իսկապես պետք է երիտասարդները, հիմա արդեն նույնիսկ միջին սերնդի խմբավարները հնարավորություն ունենան անվանի մայստրոների հետ շփվելու, նայրա երբևէ փորձ արել եք, տեսեք մայստրոն ասում է, որ ուզում է, բայց չի գտնում այդ երիտասարդներին, այս դաշտում, որտեղ կան մեծ անուններ, դուք էլ փորձում եք նոր գույն, նոր ասելիք բերել և ինչպես է եղել փորձը, թեկուզ ինքնահաստատվելու դաշտում, այսպես ասենք։ Նախ ասեմ, որ շատ երջանիկ եմ, որ ունենք այնպիսի մայստրոներ, որոնցից այնքան բան ունենք սովորելու, և երբ համերգների են դուրս գալիս այս մարդիկ, մենք երիտասարդներս, համենայն դեպս նրանց, ում ես գիտեմ, բոլորս սրտաթրոփ սպասում ենք, երբ այդ համերգ լինելու, ինչ ենք սովորելու, ինչ ենք լսելու այս անգամ։ Եվ անշուշտ, երբ սկսեցի այս արվեստով զբաղվել, ներկայացնել խմբերքային երաժշտությունը, քանի որ իմ մոտեցումները տարբեր էին, ես այսպես շատ ստատիկ տարբերվում էի այդ կանգնած վիճակներից, բայց եվ շատ հիանում էի, շատ սիրում էի, ավակ սերնդի շատ ներկայացուցիչներ այսպես քննադատական վերաբերմունք ունեին, և նրանց քննադատական վերաբերմունքը ինձ չկոտրեց, միայն առաջ մղեց, և այսօր արդեն նրանք, երբ ինձ հետ խոսում են, հիացմունքի խոսքեր են արտահայտում, որը սկզբում չէին հասկացել։ Անգամ մենք ունեցել ենք դեպք, երբ մեզ խնդրել են հանկարծ չերկել ժեստերի լեզվով, բայց մենք չենք լսել այս խնդրանքը ու երկել ենք ժեստերով։ Երկել ենք դրանից հետո արդեն համերգի կազմակերպիչները չգիտեին ինչպես մեզ շնորհակալ լինել, որովհետև մեզ համար, կոնկրետ ինձ համար երգը միայն գեղագիտական ճաշակ չէ, միայն հանրահռչակում չէ, այլ երգի միջոցով որևէ խնդրի պետք է անդրադառնալ և խնդրի լուծում գտնել, որպեսզի մեր հասարակությունը էլ ավելի լավը դառնա։ Եվ ընդհանրապես մեր խմբի ամբողջ ճանապարհը միտված էր հենց այս խնդրին, և ասեմ, որ երգերի ընտրության հարցում էլ շատ այսպես ոչ սովորական ստանդարտներին ձիելնելով եմ գնում այդ երգերին։ Երգեր կային, որ մենք որոշեցինք կատարել, իսկ նորից մեր ավանդ 20-ի ներկայացուցիչները չեմ ուզում հանկարծ այսպես հնչի, բայց դեմ կանգնեցին, ինչու եք հենց այդ երգը երգում, երգը միայն տղամարդկանց է բնորոշ, կամ երկսերկ կազմով, ինչու պետք է կանացի կազմը այս երգը երգի։ Այս տեսակի հարցեր կային, որոնց պատասխանները ես այդպես էլ լավ չպատկերացրեցի։ Եթե մենք ֆիզիկապես ի վիճակի ենք երգելու, ինձ համար երգը սեռ չունի։ Եկեք արդյոք օգտագործենք և մայստրոյին հարցնենք, այդպիսի ստանդարտներ կոտրելուն ինչպես եք վերաբերում։ Իսկապես թվում է, թե երգչախմբային արվեստը շատ կանոնիկ է և շատ ստատիկ, և թե երիտասարդները ուզում են փորձարկումներ անել։ Ես ասեմ, իմ վերաբերմունքը արդեն շատ պարզ կլինի, որ մինչև և ոչ միայն մինչև, այլ ընթացքում, երբ որ ես ղեկավարում էի պետական սիմֆոնիկ նվագախումբ, ղեկավարում էի երգչախումբ, համատեղ ես ունեի հայ ֆոլկ վոկալ անսամբլ, որը շատ կարճ հատվածում Հայաստանում համբավ արեց, որ 90-ականներին է ձևավորել։ Այսինքն 30 տարուց ավել առաջ մենք ունենք այդ հայ ֆոլկը, որը հրաշալի ընդունվեց ամբողջ ժողովրդի կողմից։ Ես այդ նորարարներից մեկն եմ, որը չի կարող չընդունել, որ կա այսպիսի բան։ Ես ուղղակի հիանում եմ, որ տեսնում եմ, որ երիտասարդներ կան, որոնք այսպիսի բաներ են անում, որոնք իհարկե, կարողապես այդ մեջ է լինի պատահական նաև ոչ այդ որակական խնդիրը, բայց ես այսօր մի կտոր լսեցի, հասկացա, որ այս մարդիկ նաև երաշտական որակը չեն բաց թողել։ Իրանք անում են լավ գործ, բայց դրա հետ միասին թույլ չեն տալիս, որպեսզի երաժշտական որակը վատանա։ Հարցը մի կողմն է, թե արդյոք իրենք պետք է երգեն ամեն ինչ, թե ոչ։ Չէ, իրանք կընտրեն ինչ երգեն։ Ես չեմ գտնում, որ ընտրության հարցում ու մեկնաբանությունների հարցում պետք է խառնվես ու խանգարես, ոչ։ Ուրիշ բան, եթե դու վերցնում ես Կոմիտասի նման մեծ հանճարին և իրա ստեղծագործության անվան տակ անուն ես դնում, սկսում ես մշակել, ում Կոմիտասին եք մշակում, Կոմիտասը մշակել է ամեն ինչ, իրան պետք չի մշակել, պետք է վերցնել ժողովրդական երգ, որը նաև Կոմիտասն է արել, ու մշակել այդ ժողովրդական երգը, խնդրեմ, ազատ եք, ինչ ուզում եք արեք, բայց եթե այս մարդիկ վերցնեն հենց Կոմիտասին ու երգում են, կարողապատայի այդ գործը գրված էր արական կազմի համար, ոչ մի կապ չունի, արական կազմն ու ինքական կազմը իրանք
մի օկտավայի տարբերությամբ ինչ ուզես կարող են երգել։ Եթե դա միասեր երգչախմբի համար է գրված կամ անսամբլի։ Ես միայն ողջունում եմ դա։ Ես չեմ ողջունում միայն նա, որ տեսնեմ հանկարծ դա դատարկ ինչ-որ ժամավաճառություն է, չէ, այս դեպքում տենց չի։ Այս դեպքում մարդիկ, որոնք որ կարիք ունեն արվեստի մեջ լինելու, թեկուզ իրանց չլսելով, սա հրաշք մի բան է, փորձում են այդ մարդկանց լսացնել էր երես, մասնակցի, որ ինքը դրա մեջ, ինքը զգում է, որ ինքը երգում է, պատկերացնում եք դա ինչ է, բայց ես հասկանում եմ, որ ինքը չի երգում, իրանք են երգողը, իրանք երգում են այնպիսի ժեստեր են հորինել, որ այդ մարդիկ դրանից հաճույք են ստանում, դա արդեն ամենամեծ հումանիզմն է, որ մարդուն դու բերում ես լավ տրամադրության, դա միանշանակ իմ կողմից ողջունելի է, ես մենակ վախենում եմ, որ անվորակ բանը չմտնի, տարը, էլեմենտը, երաժշտության մեջ։ Իմ դեպքում դա մի քիչ ուրիշ է, որովհետև ես ակադեմիական երաժշտության ներկայացուցիչ եմ, հա, ամեն դեպքում այդ հայ ֆոլք արդեն այս պահի դրությամբ կարող եմ հավաքել նորից ինչ-որ բան անել, բայց արդեն չկա, իմ գործունեությունը շատ է լայնացել և նրա ժամանակ ուղղակի չունեմ, բայց որ նրա փոխարեն կան այսպիսի երիտասարդներ, դա ուղղակի հաճելի է, միանշանակ։ Դուք հիշեցիք հայ ֆոլկը, որի երգացանկը և բնական է արդեն անունն էլ հուշում է, որ ժողովրդական ֆոլկլորի հիման վրա, և հիմա որքան որ հասկանում եմ, դուք էլ երգացանկը առավելապես ժողովրդական երաժշտության և հոգևոր երաժշտության վրա եք կառուցում, որն է նպատակը, երբեմն կա այսպիսի մի մոտեցում, որ երբ կատարողները ուզում են հեշտ ճանապարհ հարթել, վերցնում են այն, ինչ ժողովրդի սրտին ավելի մոտ է։ Ձեր շարժ առիթը որն է եղել այս ուղին ընտրելու։ Նախ, երբ սկսեցինք, մենք մտածում էինք, որ միայն դասական կոմպոզիտորների ենք անդրադառնալու և չենք երգելու ավանդական երգեր, բայց ինքներս այնքան շատ էինք այս երգերը սիրում, որոշեցինք այսպես պատահական մի խնջույքի ժամանակ ուղղակի երգեցինք։ Երգեցինք ու մեզանից անկախ կարողացանք բազմաձայնության գնալ։ Հետո ես հասկացա, որ շատ սիրում եմ, երբ մեկ մեղեդին լսում եմ, բայց մեղեդու մեջ նաև ուրիշ գույներ եմ փնտրում, և մտածեցի ինչ անել, որ այս գույները էլ ավելի արտահայտիչ դառնան։ Այդպես սկսվեց, այ ինչպես դուք հնոր ասացիք, նաև ֆոլկլորին անդրադարձը իմ կյանքում, և հիմա արդեն շատ-շատ հաճախ մենք երգում ենք, վերջերս համերգ ունեցանք միայն ֆոլկլորի հիմքով, բազմաձայնված ներդաշնակված այս ստեղծագործությունները ներկայացրեցինք, և ինչն էր հետաքրքիր, նաև բացի այն, որ դա բազմաձայնված է երաժշտություն էր, երգեր, մենք որոշեցինք այնպիսի գործիքներ կիրառել այս երգերում, որոնք թվում է, թե մեր ֆոլկլորում պետք է չհնչեն։ Օրինակ կախոն, և մեզանից մեկն է նվագում, աղջիկ է, չգիտեմ, նույն կլարնետը, որ սովորաբար չեն կիրառել, ինքս դափ եմ նվագում, դափը դե արդեն բնական է, կիրառելի էր, շեյկեր, այսպես փոքրիկ շտրիխային ինչ-որ գույներ այդ ֆոլկլորային երաժշտության մեջ մտցնել ու բազմաձայնել։ Հետո սկսվեց այսպիսի մի փուլ արձագանքներ, որ գիտեք ինչ, ավանդական երգը պետք է երգել միաձայն, որ այսինչ երգը պետք է երգի այսինչ տարիքի մարդ, այսպիսի ինչ-որ արձագանքներ եղան, ու մենք սկսեցինք էլ դրանից ոգևորված, էլ ավելի շատ այդ երգերին անդրադառնալ, այսպիսի մի բան կա, հա, հենց մեզ մի բան են ասում, որը մեզ թվում է, որ ճիշտ չէ, մենք սկսում ենք ակտիվանալ ու ավելի շատ այդ ուղղության մեջ գնալ ու գտնել սխալը, գտնել, փնտրել, հասկանալ, շատ պետք է ասեմ, որ մեր խումբը շատ աշխատասեր է, մենք անընդհատ երգերի հետ ենք, անընդհատ նոտաների մեջ եմ, ես իմ երեխաները ինձ ասում են, իսկ մեզ համար ժամանակ կա, իհարկե կա, բայց երգի միջոցով, այդ խեղճ երեխաներին նստացնում եմ, և չգիտեմ, նրանք կամ շատ-շատ կսիրեն այն երգը, որը մեր ժողովուրդն է ներկայացնում, կամ չեն սիրի ընդհանրապես, բայց ես հակված եմ առաջին տարբերակին, որ եթե փոքրուց մենք մեր փոքրերին, երեխաներին ներարկենք սերը, ճանաչեն գոնե այս երգերը, իրենք կսիրեն, ուղղակի չեն լսել, ծանոթ չեն, և ամեն տեսակի միջոց ինձ համար շատ կիրառելի է, որպեսզի թե մեր հանդիսատեսը, թե մեզ մոտ հաճախող, մենք նաև փոքրերի խումբ ունենք երգողների, նրանք նաև սիրեն, Մողդուսյան արվեստի կենտրոնում հաճախում են նաև փոքրեր, որտեղ նրանց հետ նույնպես աշխատում ենք, փորձում ենք ճանաչելի, լսելի, սիրելի դարձնել երգերը, չգիտեմ որքանով կհաջողի, բայց հույս ունեմ, որ նրանք էլ այնպես սրտատրոպ սպասելու են իրենց մեծերի, ինչպես ես եմ սպասում համերգներին, և անպայման ներկա են լինելու, ինչ որ բան սովորելու նպատակով։ Մաեստրոյի բացեք, որ երբ գալիս ենք, անպայման գալիս ենք սովորելու։
ոչ միայն հաճույքը զգալու, այլև սովորելու եւ չգիտեմ, որքանով է ստացվում այս անցումը միմյանց այսպես փոխացել։ Միշտ պատրաստ ենք, համեցեք, խնդիր չէ, ուղղակի այստեղ մի հատ բարդ պահ կա։ Այդպիսի խմբեր պահելու համար պետք է անընդհատ ստեղծվի նոր երկացանք, անընդհատ, այսինքն մի պրոցեսը, որը ամենաբարդ բանն է։ Իմ դեպքում պատկերացնում եք, քանի հարյուր, քանի հազար կոմպոզիտոր ունեմ, որ պետք է կյանքը շիհերի, որ այդ կոմպոզիտորը գոնե 1% լիովին կարողանա սպանանասի։ Ես ամբողջ կյանքում ունեմ հսկայա ծավալ, հա։ Հենարան ունեք։ Քանակությունը անսահման է, եւ դրա մեջ եթե վեստենք լավ ու վատի հարաբերության մեջ, գոնե այդ ամենալավն էր, որ վեստենք, 3-4 կյանք չի հերիք, որպեսզի դու ամբողջը անես։ Այսինքն իմ գործը այդ առումով մի քիչ հեշտ է, այնպես որ ընտրությունս շատ է, իսկ հայ ֆոլկի հետ կապված, որ ես դա արել եմ, դա այդ իմ պակասն է եղել իմ համար, որ ես իմ մեջ ունեցել եմ ժողովրդական երկի հետ կապված, որ իրան պետք է ամբողջ աշխարհին ներկայացվի, այ ինչ է արել մեր Կոմիտաս ամբողջ իրականքը։ Ամբողջ աշխարհին ապացել է, որ ֆոլկլորով ստեղծված այն երաժշտությունը, որը դարել է կոմպոզիտորական դպրոցի ստեղծումը, թե ունեցել Կոմիտասի գրումից ֆոլկլորի միջոցով, ամբողջ աշխարհը դեբյուսիներ ու չգիտեմ ովքեր զարմացել են, դա հենց նրանց չի, այսինքն այդ մարդը ապացուցեց ամբողջ երկրագնդին, որ այսպիսի բան կա, ազգ կարող է ֆոլկլորով հասնել ամենամեծ կատարելության երաժշտության մեջ։ Դա շատ բարդ է, որովհետև հիմա այս մեր երիտասարդները պետք է անընդհատ ճգնելով գտնեն բան, երկացանք, եւ քանակության խնդիր կա։ Եվ ասեմ, որ ժամանակակից ստեղծագործողների մասին էլ պետք է անպայման նշեմ, որովհետև նրանք հաճախ իրենք են գտնում ես եւ տալիս են իրենց տուղաները, եւ մենք շատ սիրով կատարում ենք թե երիտասարդ եւ թե արդեն կայացած կոմպոզիտորների մասին է խոսքս։ Մենք ունեցանք հյուր Երվանդ Երկանյանի մասին եմ հիմա ուզում նշել, եւ մի երկու երգ մենք թարգմանել էինք ժեստերով, հրավիրեցինք, որպեսզի մեզ լսի, եւ եկավ ու մեզ երգ նվիրեց, այսպես շատ ուրախացանք, որ մեզ համար կոնկրետ մեր խմբի համար գրվել է, բազմաձայնվել է մի ժողովրդական երգ։ Եվ նաև Կոստանտին Պետրոսյանի մասին էլ պետք է ասեմ, որ այն նաև այսպես շատ ոգևորությամբ իր նոտաները տվեց, մենք էլ մեծ սիրով սկսեցինք աշխատել։ Ուզում եմ ասել, որ այդ փնտրտունքը անընդհատ է, անընդմեջ է, ես միայն ցավում եմ, որ ֆինանսական դժվարություններ ենք հաճախակի ունենում, եւ դա է պատճառը, որ խմբում լինում են աղջիկներ, գնում են, գալիս են, բայց մենք շատ բաց ենք բոլորին, էլ տալիս ենք այդ շանսը, օրինակ սովորելու ժեստերի լեզուն մեզ հետ այդ երկերում, օրինակ տարբեր սոցիալական խնդիրների շուրջ խոսել երկի միջոցով եւ առաջին հերթին ավանդական երկի միջոցով, որովհետեւ եթե ժողովրդի հետ մի խնդրի շուրջ ես ուզում խոսել եւ այս խնդիրը իրեն խորթ է, դու իր լեզվով պետք է խոսես, արդյոք տեսնես քո նախ նիները կամ հենց այսօր դու ինչպես ինչ վերաբերմունք ունես այս խնդրի շուրջ եւ խոսես իրեն բնորոշ լեզվով, եւ այդ լեզուն մեզ համար երկներ։ Ես սկսեցի ուսումնասիրել մեր ամբողջ երկադարանը, ավանդական երկերը, դասական ստեղծագործությունները, ինչ հնարավոր էր, որպեսզի եթե այդ խնդիրները նկատել ենք ու անտարբեր չենք մնացել, երկի միջոցով ասենք, որ այսա այսպես է, մեր ժողովրդին այսինչ հատկանիշը բնորոշ է, այսինչ հատկանիշը լավ է, նաև այսպիսի գործունեություն ենք ծավալում, եւ այստեղ ասեմ, որ մեզ եկան, մոտեցան, գիտեք դուք մոդայիկ թեմաների հետևից եք ընկել, եւ այլն, այսպիսի այսպես սերց, ինչ են ասում, հարցադրումներ նույնպես եղան, բայց եւ ես չեմ համարում մոդայիկ, որովհետև այն, եթե դու տեսել ես եւ անտարբեր չես ուզել լինել, դա արդեն ինչ որ բան է։ Մոդայիկ ասացիք, հիմա իսկապես պետք է նաև հետաքրքրություն առաջացնել, չէ՞, հանդիսատեսի մոտ, եւ մարդիկ այնքան են սովորել, որ միայն երաժշտություն չէ, կարիք ունեն արդեն տեսնելու փոքրիկ բեմականացում, հետաքրքիր հագուստներ, կերպարներ, պար։ Ես նույնիսկ հիմա դուք ասացիք, ես հիշեցի ռուսաստանյան հայտնի զինվորական երգչախումբը, որ երգում էր այդ տարվա հիթը, ինչ որ մի փոփ երգ, որ այդ հսկայական կոլեկտիվ, այդ լրջության, այդ ծանրության, ինչ որ առիթով մարդիկ գնացել էին
այդքան թեթևանալուն։ Ակադեմիական երգչախմբերը իհարկե պետք է պահեն այդ ոսկե ստանդարտը, բայց հետաքրքրություն առաջացնելու եւ ավելի մարդամոտ լինելու համար ընդունում եք արդյոք մի փոքր ակադեմիզմից հեռանալը։ Նայեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Մենք այդ հսկա ծավալ ակադեմիական երաժշտության, դասական երաժշտության մեջ մնալով հսկայա ծավալ անսահման քանակությամբ ստեղծագործություններ ունենք, նաև գործեր, որոնք որ այ այդպես ժողովրդական երգերի մշակումներ են, որոնցից շատը ես ինքս հաճույքով արել եմ եւ հասկացել եմ, որ եթե մենք գրմենք օրինակ այս վերջը, մենք պատտվեցինք բոլոր բաներում, զինվորական մեր սահմանապահ երիտասարդների մոտ գնացինք Տավուշի մարզ եւ մոտավորապես 6-7 զաստավանելու մենք համեր տվեցինք այդ երիտասարդը, որ առավոտից երիկուն բավական տանջված վիճակում մարզվա, չգիտեմ ինչ հրաս, պետքա կես ժամ հանգստանա մի ժամ, եթե գա ինքը միայն իրան մենք Մոցարտ կամ միայն Բախ կամ միայն բա երկենք, եթե ինքն հոգնելու է, ինքը արդեն հոգնած է, իրան պետքա մի քիչ կայտարություն, իրան պետքա որ ինքը մի քիչ տրամադրության փոխվի, հա, ռելաքս ունենա, ազատ լինի։ Մենք դրա համար ունենք հատուկ ծրագրեր, այլ չեմ ասում, որ մենք ոչ միայն իմը չինը, մենք կոմիտասել ունենք գործեր, որը այնպիսի ընտրություն ենք անում, որ այդ երեխեքը հաճույքով լսեն։ Եվ նպատակային պահեր կան, որ այո, պետք է օգտագործվի։ Ուղղակի չսահմանը չանցնենք, չանցնենք դեպի էժանագինը, չանցնենք դեպի շոուն, որը ոչ մի կերպ ընդունելի չի։ Բոլոր այն գործերը, որոնք որ ես մշակել եմ երգչախմբի համար, դրանք բացարձակ չեն կարող լինել շոու, բայց դրանք շատ մեծ հաճույքով լսելի են, որտեղ իր մեջ կա ժողովրդական երգի տարը, կա ռիթմական բազմազանությունը, այդ ամեն ինչ այնպես արված, որ մարդիկ ստանան այդ հաճույքը այդ մի ժամվա մեջ։ Դրա համար է գոյություն ակադեմիական համերգ, համեցեք, այսինքն Մոցարտ լսեք, չգիտեմ ինչ լսեք, եւ կա նաեւ տարբերակ, երբ որևէ տոն, որևէ այդպիսի հատուկ առանձնահատուկ դեպքերի համար մենք ունենք էլի բավական մեծ քանակությամբ ստեղծել։ Երևի խմբի անդամներն էլ չէ՞ մի փոքր հաճույք են ստանում այդ թեթևությունից։ Նույնիսկ ինձ ասում են մայստրո, ինչի՞ մի քիչ չեք շատացնում այդ բաները։ Ну, անտած չի որ մենք կարող ենք դա անել, որովհետև մենք ունենք ուրիշ խնդիրներ։ Մենք ունենք հայ կոմպոզիտորներ, որոնք այսօր գրում են այդ ժանրի մեջ եւ իրանց պետք է անպայման կատարվի։ Իդեպ վերջերս Վաչե Շարաֆյանը հովեր երգչախմբի հետ ունեցավ պրեմիերա հրաշալի, որտեղ էլի կար այդ բեմականացման էլեմենտը եւ ակադեմիզմի հետ մեկտեղ ինչ որ նաեւ տեսողական էֆեկտ հանդիսատեսի համար։ Կուզեի լրացնել, որ կոնկրետ իմ ասամբլում այդ խնդիրը չկա։ Մենք նույնիսկ փոքրիկ հիմա բեմադրություն ունենք։ Իրենք բոլորը երգչուհիներ են, միայն ես եմ երկրորդ մասնագիտությամբ դերասանուհի, եւ համեմատած ինձ ավելի հեշտ տրվեց այդ դերը, ինչ որ պետք է ներկայացնեինք։ Ներկայացնում ենք հանդիպում 100 տարի անց, այսպես է կոչվում բեմադրությունը, որտեղ անշուշտ երաժշտական համարներ են ներառված, անշուշտ մեր երաժշտականությունը ցույց ենք տալիս, բայց ներկայացրեցինք 20-րդ դարի հայտնի հայ մտավորական կանանց՝ Զաբել Եսայան, առաջին հանրապետության կին պատգամավորներին, Շուշանիկ Գուրգինյան բանաստեղծուհի, 5 կերպար, եւ որոշեցինք, որ այ այս ձևով նույնպես պետք է այս կանանց գործունեությունը հանրահռչակել։ Այսինքն իմ անսամբլում ես չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղ վերջացնեմ, որովհետեւ թե բեմական արվեստը եւ թե երգարվեստը այսպես միախառնված ինչ որ վիճակում է գտնվում, եւ հաստատ մեր խմբում երկող երկչուհին չի կարող ասել, թե ձանձրանում է, անհնար է, եւ սրանում ես կարծում եմ, որ հաստատելի է մեր ներկայությունը այս ժանրում, որտեղ որ ներկայացել ենք, եւ անպայման մեզ մոտ երկող երկչուհին պետք է լինի դերասանուհի նաեւ, եթե միայն երկով լիներ, էլի ինձ համար քիչ էր լինելու։ Այս այ կարծեք սինթեզ է տեղի ունենում, եւ չգիտեմ որքանով է դա ինձ հաջողում ստեղծել այս հեքիաթը։ Հիմա մի հատ տենդենց կա, այս վերջի 3-4 տարին Եվրոպայում, իշքան գիտեմ, ես հստակ չեմ կարող ստորագրել այդ ասացի հստակ, բայց ես լսել եմ այդ ինֆորմացիան ուրիշ պրոդյուսերներից, որ մրցույթներ, փառատոններ, որ աշխարհում մեկ շատ-շատ են երգչախմբերի համար, հիմա սկսել են արգելել այդ շոու էլեմենտը,
ասում են, պետք է գաք մասնակցեք մրցույթին կամ փառատոնին միայն երկեցողությամբ։ Էսի ունի մի նպատակ, ասեմ ինչու։ Եղավ մի պահ, որ այդ ձեր ասած մոդաբարը ինքան տարածվեց այդ վիճակը, որ սկսեցին բեմում չհետևելով որակական խնդիրներին երաշտական, ծապ տալ, պարել, չգիտեմ, ձայներ հանել, շարժումներ անել, ինքան շատ էր դա, որ արդեն խեղտվում էին բոլորը, և դա պարզ է, բոլորը վարակվեցին դրանով, մի պա ես հետևել եմ տեսնել, որ YouTube-ում երևի հազարներով այդպիսի խմբեր կան, որոնք երգում են, չգիտեմ ինչ են, պարում են, մոռանում են, որ երաշտություն կա ժողովուրդ, հիմա արգելել են, հիմա փառատոններին, մրցումներին, ժյուրին թույլ չի տալի այդպիսի, միայն երգում են։ Երգչախմբային արվեստը թերևս դիրիժորի և խմբի կուր միասնություն է, չէ՞, այդ հարաբերությունն է մի քանի տասնյակ կամ նույնիսկ հարյուրի հասնող մարդկանց և մեկի։ Այ հետաքրքիր է, մայստրո, ձեր փորձից ելնելով, իհարկե մեծ ու փոքր խմբերը իրենց առանձնահատկությունները ունեն, բայց դուք մի առթով օգտագործել եք համոզիչ լինել արտահայտությունը, այսինքն բացատրում եք, որ ղեկավարը պետք է համոզիչ լինի խմբի համար։ Ինչպես է ձևավորվում այդ փոխհարաբերությունը և համոզիչ լինելու պրոցեսը։ Առաջնահերթ վեստենք այն, որ գիտելիքները պետք է լինեն շատ բարձր որակի վրա, որպես երաժիշտ։ Պրոֆեսիոնալ երաժիշտ պետք է լինի շատ բարձր որակի, որ քեզ հավատան ուղղակի որպես երաժիշտ։ Քո մեկնաբանությունները պետք է լինեն համոզիչ, որովհետև մոտ երգողները կամ նվագողները բարձր պրոֆեսիոնալներ են նույնպես։ Իրանք էլ ունեն իրենց մեկնաբանությունները իրենց մտքի մեջ, իրենք էլ գիտեն այդ երաժշտության ձևավորման, հա, այդ պահը, թե ոնց է տեղի ունենում։ Դու պետք է մի բան ավելանես, որ ինքը հավատա, որ դա շատ պետք է իր մեկնաբանությունը մի հատ պլյուս պետք է անես։ Կամ պետք է այնպիսի մի բան լինի, որ ինքը հասկանա, որ իր օգուտը քո օգուտի հետ միասին և ընդհանուրի հետ միասին ստեղծում է մի հատ նոր բան։ Այդ ստեղծողը պետք է լինի լիդեր, դիրիժոր, այո, ինքը պետք է ունենա համոզելու լուրջ հնարավորությունը, ունակություններ։ Առաջնահերթ պետք է լինի շատ բարձր որակի պրոֆեսիոնալ։ Գիտեք, այդ արտահայտությունը սխալ է ընդհանրապես, պրոֆեսիոնալը չի լինում շատ բարձր կամ շատ ցածր, պրոֆեսիոնալը մի հատ է, պրոֆեսիոնալ է, վերջ, շատ ու քչի խնդիր չկա, պետք է լինի շատ բարձր որակի երաժիշտ առաջնահերթ։ Եթե դու լավ երաժիշտ ես, դու կարողանում ես մեկնաբանել այդ կոմպոզիտորի կամ այդ կոմպոզիտորների ցանկությունները գրված պարտիտուրայի վրա, կարողանում ես շատ լավ բերել մեջտեղ, ստեղծում ես ընդհանուր մի հատ անսամբլ, որ բոլորը միասին կարողանում են համահունչ նվագել կամ երգել այդ գործը, ուրեմն դու հասել ես մի բանի, որ քեզ պետք է ենթարկվեն։ Հնարավոր է, որ նույն խումբը ղեկավարեն երկու տարբեր դիրիժորներ և ստացվի երկու տարբեր կատարում։ Իհարկե, ոչ թե հնարավոր, դա միանշանակ է։ Այսինքն դա անձի անհատ, այս դիրիժորի անհատականության հարց է նաև։ Միանշանակ։ Չի կարող նման լինել նույնիսկ, որովհետև եթե երկու հոգի առանձին մարդ են, որոնք իրենց պատկերացումներ ունեն այդ երաժշտության շուրջ, միանշանակ նրանը կլինի այդ տեսակ են, մյուսին լրիվ տարբերվող, նույնիսկ դիամետրալ տարբերվող, շատ անգամ այդպես է լինում։ Ճաշակի հարցը, մեկնաբանության հարցը մինչև հիմա չլուծված բան է երկրագնդի վրա։ Մեկը սիրում է Հերբերտ ֆոն Կարայանին, կողքին ասում է, չէ, այն բանի պես չի, Աբադոնը լավ է, այն միս ասում է, չէ, Մուտինը լավ է, ես օրինակ անուններ եմ բերում, որ հասկանաք, թե ամեն մեկ իր նախասրություններ ունի այս մեկի կամ մյուսի մեջ, բայց այդ իմ ասած անունները և այն մարդիկ, որոնք պատասխանատու են այդ լուրջ բանի համար, պետք է բացառիկ երաժիշտներ լինեն։ Հետաքրքիր շատ։ Նայրա, երբևէ մտածել եք, որ սկսելով այսպիսի փոքրիկ կազմի հետ, բայց ունենալով խմբավարի կրթություն, կարծում եմ, որ նաև փայփայում եք ձեր մտքում այդ գաղափարը, որ մի օր մեծ կոլեկտիվի առաջ եք կանգնելու։ 5 հոգու հետ սկսել եք, բայց այդ հավակնությունները ունեք և ինչի հետ է դա կապված, ներքին պատրաստություն պիտի լինի, հա, ներքին հասունության հարց է։ Ինձ թվում է բոլորս էլ, ովքեր ավարտում ենք այդ ֆակուլտետը, անշուշտ երազում ենք մեծ երգչախումբ ունենալու մասին, անգամ այսպես թաքուն երազանքներ տղամարդկանց երգչախմբի մասին, միայն տղամարդիկ լինեն։ Ինձ թվում է ժամանակին ամեն ինչ գալիս է, երբ որ դու պատրաստ ես, երբ որ դու արդեն ուզում ես, հասունացել ես, ես օրինակ հիմա զգում եմ, որ բացի ղեկավարելը,
բացի իբրև խմբավար կանգնել խմբի առջև, ես ուզում եմ նաև երգել։ Այն շրջանը, երբ ես ցանկանամ արդեն միայն ղեկավարել, գուցե կամ միայն ղեկավարելու այս սկզբունքին։ Ասեմ, որ շատ տղամարդիկ դիմում են, ասում են, ինչու է ձեր կազմը միայն կանացի։ Վերցրեք, ինչ կլինի, գոնե երկսեր դարձրեք եւ այլն, հատկապես երիտասարդ տղաների մասին է խոսքս։ Էլի չեմ գալիս այդ համոզման, դեռ չեմ եկել։ Առայժմ ինձ այսպես շատ հաճելի է կանանց կազմի հետ անել են ինչ որ անում ես։ Եվ այստեղ խնդիրն այն չէ, որ տղամարդկանց հետ գուցե չկարողանամ, չեմ մտածում, որ չեմ կարողանա։ Իհարկե ունեցել եմ առիթներ նաև երգչախմբի հետ աշխատելու ի վերջո սովորելու տարիներին եւ այլն։ Ինձ թվում է ուղղակի դա ժամանակին պետք է գաս հասնես դրան։ Ամեն ինչ լինում է ճիշտ ժամանակին, ճիշտ պահին։ Իդեպ, եթե սիմֆոնիկ դիրիժորության մեջ Հայաստանում անվանի կանայք չկան, կամ ասենք քիչ են, եթե նույնիսկ կան, ապա կին խմբավարները մեզանում մշտապես հաջողված օրինակներ ունեցել ենք, եւ երևի թե չկա, չէ՞, այդ ստերեոտիպը, որ կինը չի կարող ղեկավարել։ Չէ, իհարկե չկա։ Կա էսպիսի բան, սիմֆոնիկ նվագախմբի դեպքում զուտ էսթետիկապես, էսթետիկորեն, ճիշտ արտահայտեմ, մինչև հիմա իմ մեջ, իմ անհատի մեջ չի ձևավորվել, որ կինը պետք է շարժումների մեջ լինի։ Դե սիմֆոնիկ նվագախումբ հզոր բան է, չէ, պետք է իրան մեկ-մեկ կուլմինացիաներ ցույց տաս, բան կինը երբ որ մաքսիմումների է հասնում այդ շարժումների, մի տեսակ անհանգստություն ես ապրում։ Ես չեմ մենակ, ասով շատ մեծ ընկերներ ունեմ երաժիշտներ, որոնք նույն բանը ասել են։ Ոչ թե որ ինքը շատ լավ երաժիշտներ կան, կարող են եւ օրինակներ կան։ Նույն Իսակազեն, Լիաննա Իսակազեն Վրաստանում, նույն Դուդարովա են ունացել, բան են ունեցել, բայց այդ հսկա գործը, երբ որ պետք է ղեկավարես, այսինքն դե 100 հոգի մարդ նստած, պետք է շատ ներողություն կամ Շոստակովիչ նվագի կամ Մալեր, բան, այդ կինը ուզի թե չուզի, պետք է շարժումների մեջ մի քիչ համեստությունից դուրս գա, որպեսզի ստանա պրոդուկցիան, այն ինչ որ ինքը ուզում է։ Այդտեղ մի գուցե դրամայլ մի քիչ քիչ են, հայկանայք մանավանդ, օրկեստրի դեմ կանող քիչ են, այո։ Իսկ երգչախմբի հարցում ես թվում է նույնիսկ շատ են կան պետք է, որովհետև այնքան շատ են մեր բոլոր երաժշտական դպրոցները, բաները, կին խմբավորներ են, ու շատ լավ է, որ կան, բայց լավ կլիներ նաև տղեկ լինեին, էդ էլ ասեմ, ընդեղ էլ քիչ են հակառակը մեր թվում, մեր տղամարդիկ ձգտում են միանգամից ամենամեծ տեղ լինել, ասեմ ձեզ, օրինակ կա համաշխարհային երաժշտության մեջ, մեծագույն երաժիշտներ, առաջին օրինակներից մեկը Ռաստրապովիչ, որ էլ չկա այդպես երաժիշտ, դա մի հանճարեղ բան է, որպես երաժիշտ։ Եկավ մի օր հասավ նրան, որ իր թավջտակը մի կողմ դրեց, ոչ թե չնվագեց, սկսեց Բոստոնի ֆիլհարմոնիկից կարծամ։ Ու 3 թե 4 տարի ղեկավարելուց հետո ասաց, այ ես նոր բավարարված երաժիշտ եմ ինձ, որովհետև իմ ձեռքի տակ եղավ այն օրգանիզմը, որը ամբողջությամբ երաժշտությունը բաղկացած է այդ օրկեստրի մեջ, ինքը ղեկավարեց երկար տարիներ, բայց հետո նորից հետ վերադարձավ իր թավջտակին։ Իհարկե խմբերի հետ աշխատելը նաև իր խնդիրներն է բերում։ Այո, այո։ Անշուշտ չես կարող առանց մարդկային հարաբերությունը, նրանք են քո արչև, դժվար է իսկապես բոլորի բնավորությունը հասկանալ, բոլորի հոգեվիճակի հետ քայլել, բայց եւ եթե հանկարծ մեզանից մեկը, ասենք, չգիտեմ, մի ինչ-որ բանից ելնելով տրամադրություն չունի եւ հանկարծ ու հանկարծ այդ օրն էլ համերգի ես, քո ամբողջ աշխատանքը կարող է գնալ եւ ջուրը ընկնել։ Այդ մեկ հոգին բավական է, որ քո ամբողջ աշխատանքը գնա ջուրը։ Եվ փորձում եմ ինքս էլ իմ օրինակով անընդհատ փորձել լավ դրական էներգիա ահել խմբում, ես էլ շատ կարևոր է, որ քո խմբի կոլեկտիվի ներսում համերաշխություն է, բոլորը միմյանց հասկանում են, ես շատ կարևոր է, ու ինչ էր նաև վերջերս ենք մենք ինքներս բացահայտել մեր ներսում համերգների ժամանակ, եթե սխալվում ենք, սխալվում ենք բոլորս, եթե ճիշտ ենք բոլորս, շատ զարմանալի է, նույն պահին բոլորս նույն բառը կամ չգիտեմ նույն երաժշտական ֆրազը լրիվ ուրիշ կերպ են երգում, սա իր արդեն մեկ օրգանիզմի սկզբունքի մեջ լինելն է, և բնավորություններից իրար հասկանալ է, այսպես զուտ բեմի վրա մեկ
աչքի ծայրով, որովհետև մեր արչև չկա կանգնածի վերջո խմբավար։ Եթե երգչախմբի պարագայում կանգնածը մեջ տեղում մեկով ամբողջ բեռը տանում է իր հետ, ապա անսամբլում այդպես չէ, բոլորս երգում ենք, որքան հնարավոր է այսպես փորձում եմ, որպես խմբի ղեկավար իրենց առաջ տանել, բայց եւ շատ դժվար է, երբ արչևդ ոչ ոք չկա։ Այս էլ իր տեսակով մի ուրիշ հետաքրքրություն է բերում, իր բարդություններն է բերում և նաև այո, բնավորությունը մարդու իր ճակատագիրն է և նաև խմբի պարագայում վստահ երևում է։ Սովորաբար ամփոփելով մեր զրույցը, ես խնդրում եմ հյուրերիս, որպեսզի փոքրիկ ներշնչանք տան մեզ դիտողներին, այն իմաստով, որ հուշեն իրենց ոլորտից բացահայտելու ինչ-որ մի հետաքրքիր, կատարող կամ ձեր դեպքում երգչախումբ։ Որ երգչախմբերն են, որ ձեզ էլ անձնապես ոգեշնչում են և դուք կուզեիք, որ մեզ դիտողները հիմա բացահայտեին դրանք իրենց համար։ Ես ընդհանրապես մի հատ հետաքրքիր բան եմ ուզում ասեմ։ Երգչախմբային արվեստ հասկացողությունը, համենայնդեպս ես Հայաստանում միշտ նկատել եմ, մինչև չեն գալիս համերգասրահ և իրա կենդանի հնչողությունը չեն լսում, հեռուստատեսությամբ լսածի պատկերացումը բացարձակ տարբերվում է։ Եվ որպես օրենք, իմ կյանքում շատ բազում հազարավոր դեպքեր գիտեմ, իմ ընկերներից, իմ ծանոթներից շրջապատյոր գալիս են, ասենք երգչախմբային համերգ են ասում, հետո հիացած գնում են, ասում են, մենք էլի ենք ուզում գանք, բայց կյանքում տանը նստած լսելուց չենք ունեցել, այո, խնդիրը այսպիսին, ընդհանրապես երաժշտությունը կենդանի լսելու խնդիրը լրիվ ուրիշ հարց է, ես բոլորին կարաչարկեի չխուսափել գնալու այդպիսի համերգների, երգչախմբային համերգ գնալը, եթե երգչախումն է համապատասխան որակ ունի միանշանակ, անպայման փոխելու է իրանց ներքին աշխարհը, իրանց մոտեցումը դեպի այդ երաժշտությունը, որովհետև կենդանի հնչողությունը լրիվ անհամեմատելի բան է։ Ես էլ կասեմ, որ շատ հաճելի է բազմազանությունը, դու որպես ունկնդիր էլ գնում ես և անմիջապես հասկանում ես, որ լսում ես տարբեր երգչախմբերի, կապելա երգեցողությունը, զգացողությունը նրա ունկնդիրը լինելը լրիվ ուրիշ զգացողություն է, նույն կամերային երգչախմբի ունկնդիրը լինելը լրիվ ուրիշ բան է, ու եթե սիրում եք գույներ, եթե ձեր մեջ այդ գույների զգացողությունը շատ է, անպայման պետք է բոլորին գնաք ու հետո հասկանաք, թե որն էր, որ դուք բացահայտեցիք, որն էր, որ ձեր սրտի հետ անմիջապես խոսեց, ես էլ շատ կողմ եմ, որ անպայման կատարումները կենթանի դսել, բացահայտեմ բոլորին հենց իբրև ունկնդիր տեղում։ Շնորհակալ եմ, շատ հաճելի էր շատ այս զրույցը ու հուսով եմ, որ ձեր հորդորին ականջալուր կլինեն մեզ դիտողները և կգան ձեր առաջիկա համերգներին անմիջականորեն մասնակցելու, լսելու։ Ի դեպ, Հալաջյանի հետ ձեր համերգը փոքրիկ հատվածներ դիտեցի, շատ շատ ազդեցիկ էր։